ուշադրություն Օրավանքի կազմում գոլի հեղինակ է դառնում Իբրահիմ Շուայբը, համար 17 Ուշադրություն, Նորավանքի կազմում երկրորդ գոլի հեղինակն է դառնում Արամ Քոչարյանը, համար 88 Շատերը երկար ժամանակ դեռ խոսանուկը հիշեն, հիմա գրում է Նորավանքը ձախից, լավ տարբերակ կար, Բաբուչյանը գնդակ ուղարկեց ձախ եզր, Կոբզարը ուղարկում է գնդակը, Տուգանային հրապարակ, վտանգավոր է եւ 3-0 3-0 եւ Տենտոն Յենեն երրորդ գնդակն է ուղարկում Վանի դարպասը, ահա այսպես Նորավանքը շատ հանգիստ մրցակցին հաղթում է առանց որևիցե դժվարության չգիտեմ, միգուցե շատերը չէին էլ սպասում, չէին էլ հավատում, որ կարողանան Նորավանքը հանգիստ հաղթանակի հասնել, սա դեռ հաղթանակ չէ, բայց հաղթանակի շատ լուրջ հայտ է Ամեն ինչ սկսեց Բաբուչյանը, շատ լավ փոխանցումով գնդակ ուղարկեց ձախյեզր, այնտեղ Եվգենի Կոբզարը արագացավ, հետո նկատեց սերվում հավաքված ֆուտբոլիստներին, իսկ արդեն կարելի է, վտանգավոր է, եւ Ֆենրի Ավակյանը անզդուրած է խաղում ու հեռացնում գնդակը հարաբերակում, եւ արդյունքը ցուցատախտակին է, հիմա շատ լավ խաղարկում էր, վտանգավոր է, հաշիվը կարող է դառնալ 4-0 ուշացեց Արթուր Ավակյանը, Բաբուչյանը ստանում է գնդակը աջի եզրով, Նորավանքը հիմա կարող է եւս մեկ վտանգավոր պաս ստեղծել, ձախից կար տարբերակ, ինչու այսպես գործեց Շուայբուն, շարունակվում է գրոհը, Նորավանքի Ավակյանն է արվածում, եւս մեկ արված 4-0 Խայտառակություն է պարզապես Վանի պաշտպանության կենտրոնում, ով էր փակում Շուայբուին դժվար է ասել Այսպես չի կարելի։ Պարզապես խայտառակություն էր, հարվածից հետո Ավակյանի Կոպոլան կենտրոնով հետ է մղում գնդակը եւ ոչ ոք չի հսկում Նորավանքի արձակվողին։ Համար 17 Ասեք, ինչ ազատություն ունի Շուայբուն, որտեղ է Լայոնել Ադամսը Կոպոլայի մոտակայքում, իսկ որտեղ է Ալեքսանդր Ստեպանովը Կոպոլայից և Շուայբուից հետ, Հերբերտ Կարդոսոն է Նորավանքի կազմում մտել խաղադաշտը, երրորդի փոփոխությունը տեղի ունեցել Վանի կազմում, Ավարկել գնդակ ու շարժվել առաջ, բայց գնդակը մնաց Նորավանքի մոտ, հիմա կարող է վտանգավոր ստացվել, աչից է զարգացումը Նորավանքի գրոհի, դեպի Տուգանային հրապարակի կենտրոնի և փրկում է Պապիկյանը, խաղից դուրս վիճակ, գրավ է դարպասը Նորավանքը Վանի, բայց Արթուր Ավակյան
Շատ լավ փոխանցում էր եւս մեկ հնարավորություն ուշացնում են եւ փրկում են Պապիկյանը։ Ինչ է կատարվում Վանի Տուգանային հրապարակում պարզապես անհասկանալի։ Խլում է գնդակը Վանը։ Տանգա, որ կարող է ստացվել եւ շեղ է ստացվում Ֆիլիպովի արվածը։ Ուներ տարածություն։ Այս դաթարի ընթացքում ցած թե Վանը մեկ գնդակետ է բերել։ Այո, Կլիֆորդը դա ճիշտ հասկացա, դարձել է գոլի եղինակ ու մամի գուցե կրկնապատկերով տեսնենք։ Այո, Ավակյանը ամփույթ գործեց։ Գոլի եղինակ դարձավ Կլիֆորդ Ջեյսոնը, համար 17։ Եվ խաղի մեջ է Եվ տեսեք, հիմա եւս մեկ կոպիտ սխալ, կարելի է գրավել դարպասը 11 մետրանոց։ 11 մետրանոց է վաստակում նորավանք։ Ու դեղին քարտ Լայոնել Ադամս։ Այստեղ Էրիկ Ազիզյան ամփույթ գործեց, տենտոն նրան շատ լավ փոխանցում կատարեց Օրլովին։ Վերջինս հաստակեց 11 մետրանոցի իրավունք։ Կա Ալթախչյանի Սուլիչը, Օրլով եւ փրկում է Պապիկյանը։ Տեսնում եք ինչ լավ է մտել խաղի մեջ այս դարպասապա։ Եվ սա առաջին փրկությունը չէ, ընդ որ Եվ նորավանքը եւս մեկ գնդակ է ուղարկում Վանի դարպասը 5-1 է։ Այստեղ դառնում հաշիվը։ Ստացվեց 11 մետրից, ստացվեց այսպես Ալբանդյանի առաջ խաղացումը, փոխանցում կարողացավ խաղային իրադրությունից դառնալ գոլի եղինակ 5-1 եւ քիչ առաջ նշածս միտքը իրատեսական է, կարծում եմ խաղավերջ 2 րոպեում 2 գոլ խփեց ու հաղթանակ պարգևեց Վանի։ Պտանգ եւ Սերգեյ Օրլովն է, կարծես թե դուբլ գրանցում իրան Վան դիմաց։ Այո, Օրլովն է դարձել գոլի եղինակ Ալբանիայի Անտրանուետ եւ այնտեղ առաջին խաղակեսն է ընթանում եւ մեր աղջիկները պարտվում են 0-1 հաշվով, իսկ հիմա նորավանքը գնում է 7-րդ գոլի հետևից, Տենտոն արված գոլ։ Գոլ 7-1 է դառնում հաշիվը եւ նորավանքը քարը քարի վրա պարզապես չի թողնում։ Շատ լուրջ հետևություններ ունի անելու Սևադա Արզումանյանը, լուծում է հանդիպում։ Ուղերը շազատ տարածություն շարժվեց կենտրոն, արվացեց ու ահա այսպիսին է պատկերը։ Նորավանքը արդեն հավասարվեց խփած գոլերով ուրարտույն։ Վերջ ժամարտված է հանդիպումը, շնորհակալություն գործընկերներիս կատարած աշխատանքի համար, շանդիպան ընթացքին ամենայն դեպս ձեզ փորձեց օգնել հետևել։ Արմեն Ղարամյան